Զոհված ազատամարտիկների հիշատակին նվիրված ֆուտբոլային առաջնության երկրորդ խաղաշրջանի երկրորդ հանդիպումը Լեռնային Արցախ 97-ն անցկացնում է Ալաշկերտ 97 թիմի հետ։ Այդ շրջանակում Արցախի հավաքականն իր առաջին հանդիպումը հաղթանակով է ավարտել, արտաշատում տանտերերին հաղթելով 2-1 հաշվով, սակայն Ալաշկերտի թիմի հետ այսօրվա մրցապայքարն այնքան էլ հաջող չդասավորվեց։ Առաջին խաղակեսի երկրորդ րոպեին 11 մետրանոց նշանակվեց, որն էլ մրցակիցը իրացրեց անվրեպ։ Մեծ ուժերով հարձակվում էինք, ստեղծեցինք 2-3 պահ առաջի խաղակեսում, բայց գողը չհաջողեց, ցավոց հետի, իսկ գումարած դրան իրանք էլ մի 11 մետրանոց հետո երկու գնդակը խփեցին մեր պաշտպանի կոպիտ սխալով, խաղը ընդհանուր կոտրվեց։ Չնայած բաց թողած երկու գնդակներին, երկրորդ խաղակեսը Լեռնային Արցախի ֆուտբոլիստները մեկնարկեցին մեծ տրամադրությամբ, մրցակցի դարպասը գրավելու համար պայքարեցին համառորեն, անգամ 11 մետրանոց հարվածի իրավունք ստացան, սակայն այդ հնարավորությունն էլ էր անհաջողությամբ մատնված։ Ֆուտբոլում, չգիտեմ, շատ հազվագյուտ է այդպիսի դեպքեր լինում, որ մենք էլ մեր 11 մետրանոցը չիրականացրինք, եթե մենք խփեինք այդ մեր 11 մետրանոցը, հնարավոր է տղաները խաղ վերադառնային։ 2-0-ից հետո 11 մետրոնից չխփելուց հետո մեր տղաները ի վերջո միանգամից ընկճվեցին։ Չնայած էլի խաղում էինք, էլի մոմենտներ ունեինք, պետք է գոլ խփեինք։ Ես չեմ կարա տղեցիս դժ գոհեմ, իրանք ամեն ինչ տվեցին հաղթանակի հասնելու համար, բայց կարծում եմ այսօր մեր օրը չէր։ Այսպիսով Լեռնային Արցախ եւ Ալաշկերտ ֆուտբոլային մրցապայքարն ավարտվեց 2-0 հաշվով հոգուտ հյուրերի։ Լեռնային Արցախ ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Սլավա Գաբրելյանն օբյեկտիվ պատճառներն է թվարկում։ Մրցակիցը ինձ դուր եկավ, լավ պաշտպանվում էր, երկրորդ համարի տակ էր խաղում ու հակագրողներով խաղում էր։ Մեզ չհաջողվեց, որ մենք խաղի մեջ բեկում մտցնենք, ասենք փոխարինողների կազմը մենք նստարան չունենք, այդքան էլ հավասարազոր խաղացողներ չունենք։ Ֆուտբոլային հերթական հանդիպումը Լեռնային Արցախ եւ Փյունիկ մրցաշատ 15 տարեկանների հավաքականների միջև էր։ Այս մրցապայքարում արդեն մարզական բախտ հասկացությունը տանտերերի կողմն էր։ Արցախցի ֆուտբոլիստները հանդիպումն ավարտեցին հաղթանակով 1-0 հաշվով։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր